Լավ, ի վերջո էս ամեն ինչի հանգուցալուծումը ո՞նց եք տեսնում։ Հանգուցալուծումը մի ամուր Թուրքա Նիկոլ Փաշայա։ Արևմտյան Ադրբեջանա կառուցել։ Ում ասես ասма, ադե գնա է։ Ամեն աշխարհի Արա ասում եմ, քու տունն ու տեղն ա կործանվելու մի ամիս, 6 ամիս հետո։ Դու էլ էս տունը չես ունենա։ Թուրքը կգա, կմտնի, կասի դավայ, էլ ես իմնա։ Պահկվում ես, որտե՞ղ ես պահկվում։ Չեն հասկանում, քուրիկ ջան։ Չեն ուզում գան, չեն հասկանում։ Ով մաքուր, զտարյուն քրիստոնյա է, այստեղ են։ Այստեղ կանգնած են բոլորը։ Բայց շատերն էլ եկել են հենց իշխանության հորդորով, որ պետք է կաթողիկոսին ասեն հեռանա։ Դե դրանք շների անունը մի տուր, մի ասա շատերը եկել են իրան, շատերը եկել են եկեղեցին պաշտպանելու։ Նիկոլ Փաշինյանի հնչեցրած Ղալաթ են անում։ Կիսում են։ Ինչ արել։ Արցախը մերն էր, Հայաստանը վերջ տվեց, Սյունիքն ա տալի, եկեղեցին էլ զավթեց, էլ ինչ ենք անում։ Պետք է նստենք մեր երեխեքին, թոռներին հավաքենք, թողենք գնան, բայց ուր գնանք։ Ուր։